Hingu chestie ocursă în acea vreme și pe seans de. Tesec. Hingu chestie ocursă bolul hântimele cicară vunțel. Tasă tocosă cicară vunțel. Xan tocosă cicară vunțel. Եվ չկա մի երկիր, որտեղ որ բոլոր խնդիրները մի տարվա մեջ լուծվում են։ Որտեղ Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի ակնկալում է, որ իր կյանքը հաջորդ տարի պետք է լավանա։ Ունև օրը, չունև օրը, բոլորը ուզում են որակի փոփոխություն։ Եվ եթե մենք պայմանական ունենք 1 միլիոն մարդու որակյալ կյանք փոխելու խնդիրը, 10,000-ին կամ 50,000-ին լուծելով 950,000-ը հասկանալիա, որ իր վրա չի ազդում։ Բայց շատ-շատերն են հարց տալի, մաշկի վրա ո՞նց ենք զգում։ Մենք ինչ ենք ասում, ամբողջ աշխարհը կառավարության աշխատանքը գնահատելու մի բանաձև է գտել։ Տնտեսական աճ, արտահանման աճ, եւ այլն։ Եվ այդպես է կառավարությունը ձեզ հաշվետվություն տալի։ Մաշկի վրա զգալը ներկայացնել 8 ամսվա մեջ Հայաստան ներմուծվել է 2 անգամ ավել ավտոմեքենա, քան 16 թվականի 8 ամսվա մեջ։ Մենք ունենք 3 անգամից ավել այն ապրանքները, որը երկարատև սպառում ունեն, հա՞, սառնարան, հարթուկ, հեռուստացույց, հեռախոս եւ այլն։ Դա էլ է ցուցանիշ, որ սպառողական հնարավորությունը երկրի աճել է։ Մենք ավտոմեքենաների մուտքով մոտիկանում ենք այն ռեկորդային թվին, որը երբևիցե ունեցել ենք։